Գործ կառաքելություն միտեղ գրված ասում եւ Աստծո խոսքը աճում էր եւ զորանում։ Թող մեր ոչ միայն մեր կյանքերում, այլ մեր եկեղեցում էլ, մեր քաղաքում էլ Աստծո խոսքը աճի ու զորանա։ Եվ ամենտեղ Հիսուսի անունը փառավորվի։ Ուրեմն եթե բացում եք, բացեք Ծննդոց գիրքը 25-րդ գլուխ 20 համարից։ Մինչև ես կարդալը մի բան ասեմ։ Հիշում եք առաջի անգամ, որ մահը մուտք գործեց մարդկության կյանք, դա եղավ Ադամի Եվայի անազանդությունով, որտև ստեղծվել էին հավիտենական, դարձան ժամանակավոր, մարմնավոր ժամանակավոր, հոգին հավիտենական է։ Հետո երկրորդ անգամ հիշում եք, երբ կտրուկ կարճացավ մարդու կյանքը, մոտ 900-ից իջավ 120։ Գրված է, երբ որ Աստծո որդիները այս աշխարհի աղջիկների հետ խառնվեցին, երբ որ հոգևոր սերունդը խառնվեց մարմնավոր սերունդի հետ։ Տեղ մի բան ասում, որովհետև մարմինը մարդը իմ հոգին չմնա նրա վրա։ Այդ որ ասում մարմինը չի նշանակում, որ դրանից առաջ մարդիկ հոգի էին, էլի մարմին էին, բայց մարմնավորապես չէին։ Մարմի որ ասում ես, մարմինը կատի չունի, մարմնավոր ապրելը, երբ որ մարմինը հոգուց առաջ անգնում։ Ու դրա վառօրինակներից մեկը Ծննդոց 25-20 համարից երկու աղբեր Հակոբն ու Եսավը։ Իսահակը 40 տարեկան էր, երբ որ Միջագետքից Ասորի Բաթուելի աղջիկը Ասորի Լաբանի քույր Ռեբեկային իրեն կին առավ։ Իսահակը աղաչեց իր կնոջ համար ամու լինելու պատճառով եւ Տերը նրա աղաչանքը ընդունեց ու նրա կինը Ռեբեկան հղիացավ։ 20 տարի չունեն երեխա։ Իսահակ աղաչեց Աստծուն, Աստված տվեց։ Եթե ուշադիր եք եղել, Աստվածաշնչում միշտ ուշացած պտուղները զորավոր մարդիկ են եղել։ Հենց որ եթե մարդիկ կան տենց խնդիր ունեն, հավատա ծնվելուց լավ պտուղ է ծնվելու։ Եվ տղաները նրա արգանդի մեջ կկռվեին ու կասեին, ու ասավ, եթե այսպես է, ինչու եղավ ինձ սա, եւ Տիրոջը հարցնելու գնաց։ Հետաքրքիր է, ես հիմա սկսել եմ արևմտահայերենը կարդալ, Արարատյանի մեջ գրած չի կռվում էին, դե գրածա խաղում էին։ Որտեվ կռվելը ավելի տրամաբանական է, որ կռվում էին, դե ոնց որ անհաշտ էին երկու աղբեր որովայնի մեջ։ Գնաց հարցնելու Աստծուն, որտեվ խաղալու համար դժվար է թան Աստծուն հարցնեն։ Երեխա է, որ պտուղ մի քիչ մեծանա, պիտի խաղա։ Կռվում էին։ Դե պարզը հասկանալով չէին կռվում, բայց արդեն երկուսի բնույթը, իրանց էությունը հենց դեղից երևում էր։ Ու երբ որ ծնվեցին, գրված է. Եվ Տերը ասեց նրան, երկու ազգ կա արգանդիդ մեջ եւ քու որովայնից երկու ժողովուրդ պիտի բաժանվի։ Եվ ժողովուրդներից մեկը մյուսից զորավոր պիտի լինի եւ մեծը պիտի ծառայե փոքրին։ Ու երբ որ նրա ծնելու օրերը լրացան, ահա երկվորյակ էին, առաջինը ելավ կարմրագույն, բոլոր մարմինը մազոտ վերարկուի պես էր, ու նրա անունը Եսավ դրին։ Տեսեք, առաջինը Եսավը որ ծնվեց, Եսավի անունը դրեցին ըստ իր արտաքին տեսքի, մազոտ երեխա էր կարմիր, Եդով մեզ նշանակում է կարմիր, Եսավի սերունդը։ Իսկ երբ որ Հակոբը ծնվեց եւ նրանից հետո նրա եղբայրը ելավ ու նրա ձեռքը Եսավի գարշապարից բռնել էր ու նրա անունը Հակոբ դրին ու նրանց ծնած ժամանակը Իսրայելը 60 տարեկան էր։ Իսկ Հակոբի անունը արդեն չեն դնում ըստ իր արտաքին տեսքի, որտեվ նորմալ ծնվել էր, տես մազոտ չէր, ոնց որ բոլոր երեխեքն են ծնվում։ Քիչ են տես մազոտ որ ծնվում են։ Նրա անունը դրին ըստ իր գործողության, գարշապարը բռնել էր աղբոր։ Այն մի քիչ մեր խոսքով ասած, ասում են ինձնից առաջ չընկնես։ Փոքրներ բռնել էր գարշապարը, ու հետո նայում ենք ստեղ տարիքի հարցը չի, չնայած այն ժամանակ, թեկուզ որ զույգ էին ծնվում Իսրայելի օրենքով, կապ չունի, թեկուզ մի րոպեի տարբերությամբ ծնվեին, անդրանիկը մնում էր անդրանիկ, կրտսերը մնում էր կրտսեր։ Տարիք կապ չուներ, մի տարի հետո է ծնվել, թե մի րոպե հետո է ծնվել։ Բայց մի բան, որ Հակոբը գարշարապարը բռնել էր, ունդեղից կռիվը սկսել էր, մոր որովայնից։ Ունդեղից ասեց, որ Աստված երկու ժողովուրդ, երկու տարբեր ժողովուրդ են բաժանվելու քո որովայնից։ Հետո ընթացքում որ ապրում են, որ Մաղաքիայի մեջ ասում է
Հակոբին սիրեցի, Եսավին ատեցի։ Գիտեք, Աստված մարդ սիրող Աստված է, բոլորին է սիրում։ Այն որ ասում է Եսավին ատեցի, այդ տեսակն է Աստված ատում։ Այդ տեսակը, Եսավի տեսակը։ Հետո Սուրբ Գիրքը մեկնաբանում է, որն է այդ տեսակը։ Ուրեմն նույն 25-րդ գլխի 29 համարից։ Մի օր, երբ որ Հակոբը ապուր էր եփել, Եսավը դաշտից եկավ, սովածությունից կմարեր։ Եսավը Հակոբին ասեց. «Շնորհք արա ինձ այդ շիկաթանից տուր, որ ուտեմ, որովհետև մարում եմ»։ Նրա համար նրա անունը Եդոմ կոչվեցավ, եւ Հակոբը ասեց. «Ծախի ինձ այսօր քո անդրանկությանդ իրավունքը»։ Եսավ ասեց. «Ահա մեռնելու կմոտենամ, եւ անդրանկությունը ինձի ինչ օգուտ, կամ անդրանկությունից ինչ օգուտ կա ինձ»։ Եվ Հակոբը ասեց. «Այսօր ինձ երդում արա»։ Նա նրան երդում արեց իր անդրանկությունն իրավունքը ծախելու համար։ Այն ժամանակ Հակոբը հաց ու ոսպի ապուր առավ, Եսավին տվեց, եւ նա կերավ, խմեց ու ելավ գնաց։ Այսպես Եսավը իր անդրանկությունը անարգեց։ Նախ Եսավը պիտի այդ պահին չհասկանար ինչ է նշանակում անդրանիկ լինելը, ինքը արդեն այդ տարիքում պիտի հասկացած լիներ ինչ է անդրանիկություն լինելը։ Հետո ինչի հետ փոխեց անդրանկությունը։ Մի աման ապուրի հետ, միտեղ գրած է ոսպով ճաշեր, մի աման ճաշի հետ։ Սոված էր, շատ սոված էր։ Հակոբն էլ, քանի որ երևի փոքր էր, բայց անդրանկության մասին շատ էր մտածել, շատ էր փափագի անդրանկության, գիտեր ինչ է նշանակում անդրանկության իրավունք, գիտեր ինչ է նշանակում անդրանկության օրհնություն, գիտեր ինչ է նշանակում առաջնեկ, մտածում էր, բայց ձեռից ճար, փոքրն էր, իրականությունը չէր կարա փոխեր։ Բայց մեկ էլ հարմար պահը բռնցրեց։ Աղբոր հետ փոխեց, մի աման ճաշով։ Հուդան ինչ հետ փոխեց Հիսուսին։ 3 տարի ու կես Հիսուսի հետ ման եկավ, 3 տարի ու կես հրաշքներ տեսավ, 3 տարի ու կես չհասկացավ Հիսուսնովա, 3 տարի ու կես հետը ման եկավ, հասավ առաքելության, հասավ մինչև հաղորդության, բայց չհասկացավ Հիսուսը, որ իր գանձն է։ Հիսուսին փոխեց 30 արծաթի հետ, չհասկացավ։ Ոնց որ չհասկացան Հովսեփի աղբերները, երազի պատճառով աղբորը վրա կատաղեցին, ատեցին, նախանձեցին, աղբորը ծախեցին 20 արծաթով, իրանց հարազատ աղբորը, իրանց արնակից աղբորը, 20 արծաթով ծախեցին։ Ուստեղ գրված է, որ ելավ ու անարգեց։ Գիտես, անարգեց, կերավ, կշտացավ, գնաց։ Նոր ապրեց, ոնց որ ապրում էր։ Հետո եկավ մի պահ, որ արդեն հայրը Իսակը պիտի օրհներ, ու այդ օրհնության, երկու տարբեր օրհնությունից պիտի երևար, անդրանկության օրհնությունը որն է, կրտսերի օրհնությունը որն է։ Ուրեմն Ծննդոց 27-րդ գլուխ 27 համարից։ Այս վերևում գրված է, որ վերջը Ռեբեկան կազմակերպում է այդ կերպարանափոխումը։ Ես չգիտեմ ոնց կազմակերպեցին, Հակոբին սարքին մազոտ ոնց որ աղբերներ, տենց այծի մորթերով, վզինել փաթաթեցին, մերը գնաց այդ լավ պահած շորերը, որ դաշտի հոտվից գալիս էր, շորերը հագցրեց։ Մենակ մի բան, որ չկարողացան փոխեցին, Հակոբը ձայնը չէր կարողացել փոխել։ Այն էլ Եսավը դե ձայնը դեմքը կարա ճանաչել, մենակ տենալով չէր կարող տենալ։ Խաբվավ։ Չնայած լավա խաբվավ իր տղերքի հարցում, ուրիշի հարցում չխաբնվեց։ Էլի օրհնություն տվեց տղուն, փոքր տղուն։ Եվ Իսահակը ասեց նրան 26 համարը 27-ի. Հիմա մոտեցիր ու ինձ համբուրիր, որդյակիմ։ Նա մոտեցավ եւ համբուրեց նրան, եւ Իսահակը հանդերձի հոտը հոտոտած օրհնեց նրան եւ ասեց. Ահա իմ որդիս հոտը տիրոջ օրհնած արտի հոտի պես է։ Տեսեք օրհնությունը, որը Եսավին էր պատկանում, բայց գնաց Հակոբին։ Ուստի Աստված տա քեզ երկնքի ցողից ու երկրի պարարտությունից եւ ցորենի ու գինի առատություն։ Թող ժողովուրդներ քեզ ծառայեն եւ ազգեր քեզ խոնարհություն անեն։ Քու եղբայրների տերը եղիր եւ քո մորդ որդները քեզ խոնարհություն անեն։ Քեզ անիծողները անիծյալ լինեն եւ քեզ օրհնողները օրհնյալ լինեն։
երկու սերունդ։ Հավատացեք, պարզ երևում է մարմնավոր սերունդը ու հոգևոր սերունդը։ Մեկը, որ իր համար այդ պահին կարևորը ճաշն էր, մեկը, որ իր համար այդ պահին կարևորը անդրանիկության իրավունքն էր։ Ու տեսեք, հեսա Եսավը գալիս է, ուրեմն 38-ից 40 համարն էլ Եսավի օրհնությունն է գրված։ Եվ Եսավը, սրանից վերև գրված է, որ Եսավը, ասում է, շատ մեծ սաստիկ դառը լացով լացում էր։ Հիշում եք միտեղ էլ, որ Իսրայել ժողովուրդը սկսել է լացել, ազգովի լացում էին, միշտ չլնելու համար անապատի մեջ։ Մանանան ուտում էին ամեն օր, մանանան մի կերակուր էր, որ ոչ մի ազգ չէր կարա ուտել, միսը բոլոր ազգերը ուտում էին։ Այն իրանց նշած վարունգը, չգիտեմ, սխտոր, սոխերը բոլոր ազգերը ուտում էին, բայց մանանա մենակ ուտում էր Իսրայելը։ Էդի մի կերակուր էր, որ գրված է հրեշտակների կերակուր, որ երկնքից էր գալիս։ Ու մենակ Իսրայելը արտոնություն ուներ մանանա ուտելու։ Բայց մի օր ասեցին, այդ քո մանանայի զզվել ենք մենք։ Զզվել ենք։ Ու գրված է, որ ժողովուրդը սկսեց լացել։ Այն, որ Եգիպտոսից հանել էր, այն, որ ստրկությունից ազատել էր, այն, որ գերությունից ազատել էր, այն, որ փարավոնի իշխանությունից ազատել էր, խավարից ազատել էր, անաստված կյանքից ազատել էր, ճնշումներից ազատել էր, այն անարգանքը, որ ոնց որ ուզում էր հետները վարվում էին, ազատել էր, այդ ամեն ինչից ազատել էր, մսի համար լացում էին։ Նույն Եսավի վիճակը, ամեն ինչ ուներ, հոր օրհնությունն իրանն էր, հոր տան մեջ ապրում էր, ապահով, զորավոր, բայց մի աման ճաշով անդրանիկությունը ծախեց։ Ու գրված է, երբ որ լսեց, որ Աստված հայրը Հակոբին օրհնեց, սկսեց լացել։ Բայց անդրանիկության դեպքում, երբ որ անդրանիկություն ծախեց, չէր լացում։ Գրված ասма դուրս եկավ սկի վեժնել չէր, անարգեց։ Ուրեմն 38-ի 40-ի համարները այդ օրհնությունն է գրած։ Եվ Եսավը իր հորն ասեց. «Ով հայր իմ, քո օրհնությունդ միայն մեկն է, ինձ էլ օրհնի, ով հայր իմ»։ Եվ Եսավը իր ձայնը վերցրեց ու լացավ։ Այս երկրորդ լացն է Եսավի, մի հատ էլ վերևում է լաց է։ Երկու անգամ լացեց։ Օրհնության համար լացում էր, բայց անդրանիկությունը պետքը չէր։ Եվ Եսավը իր ձայնը վերցրեց ու լացեց, եւ իր հայրը Իսահակը պատասխան տվեց ու ասեց նրան. «Ահա քո բնակությունդ երկրի պարարտությունից լինի եւ վերևը երկնքի ցողից լինի։ Քո սրովը ապրես ու եղբորը ծառայություն անես։ Եվ եթե նրա դեմ ապստամբես, նրա լուծը քո պարանոցից կոտրես»։ Տեսակ օրհնությունների տարբերությունը։ Այնտեղ խոսում է սերունդների մասին, որ քեզ ազգեր ծառայեն, որ սերունդներ քեզ ծառայեն, հետո մյուս տեղերում Աբրահամին ասում, ուրիշ տեղեր ասում, որ քեզանից թագավորներ դուրս գան, քեզանից ազգեր դուրս գան, հետո վերջի վերջո գրված է, որ Աբրահամի օրհնությունով բոլոր ազգերը օրհնվեն, Գաղատացիների թղթի մեջ գրված որ Աբրահամի օրհնությունը Հիսուս Քրիստոսի միջոցով եկավ մեր վրա Սուրբ Հոգին ստանալով։ Ես մի առիթով մի օր քարոզել եմ, գիտեք, սկզբից օրհնությունը երկրի պարարտությունն էր, հետո իշխանություն, ազգեր, թագավորներ, երկրներ, չգիտեմ, բերք ու բարիք, շատ բաներ, բայց վերջում Աստված այդ օրհնությունների փաթեթը ամբողջացնում է ու դնում է քո մեջ Սուրբ Հոգու միջոցով։ Այսինքն Սուրբ Հոգին իր պարգևների, իր նվերների, իր օրհնությունների գլուխ գործոսն է։ Աստված, որ իր հոգին տվել է մեզ, դրանից մեծ բան չունի մեզ տալու։ Եթե դու մտածում ես, որ պետք է մի հատ լավ տուն առնես, լավ վերանորոգված, մի հատ լավ ավտո քշես, չգիտեմ, լավ հագնվես, լավ երկրներում հանգստանաս ու դա համարես օրհնություն, այո, դա կարա լինի օրհնություն։ Բայց այն ինչ որ արդեն ունես, դա վեր է այդ ամեն ինչից։ Այն ինչ որ Աստծո հոգին քո մեջ է, գրված է, որ քո փրկության կնիքն է։ Աստված Սուրբ Հոգին քեզ տալով, քեզ կնքել է հավիտենական կյանքի համար։ Մի հատ sense կնիք է դրել քո վրա, ասել դու իմն ես հավիտյան։ Ամեն։ Որտեվ շատ-շատերը հիմա երկրի վրա, հենց մեր քաղաքում Հրազդանում շատ-շատերը մեզանից լավ են ապրում, նյութական օրհնությունների առումով։ Աստված օրհնի իրանց։ Բայց այն ինչ որ դու ունես օրհնություն, Աբրահամի օրհնությունը, որ Հիսուս Քրիստոսի միջոցով քո կյանքում արդեն իրական է դառել, դա շատերը չունեն։ Ամեն։
ու դա եղավ Հակոբի օրհնությունով, դա չեղավ Եսավի օրհնությունով։ Հետո կարդում ենք, ճիշտ ասած, այս խոսքը որ պատրաստում է, հասկացա, որ շատ լայն թեմա է։ Այս խոսքի հետ կապված կարելի է հատորներ գրել, որտեղ որ նայում ես միշտ մարմնավորի ու հոգևորի պատերազմ եղել դարերով։ Հետո կարդում ենք Ծննդոց 28-րդ գլուխը, առաջինից 5 համարները։ Գիտեք, Եսավի մասին Սուրբ Գիրքը հետո մանրից Սուրբ Գիրքը էլ չի խոսում Եսավի մասին։ Եսավի սերունդը, որը մարմնավոր սերունդն էր, որը կարող ճաշի համար լացել, բայց անձրանկություն անարգեր, որը կարող իր հորն ու մորը տրտմեսներ, հենց հորն ու մորը հակառակ ամուսնանան հենց աղջիկն էր, որ ցավ էր հորն ու մորը։ Եսավի սերունդը, որ պատրաստ էր օրհնության համար աղբորը սպաներ, իր սրտի մեջ դրեց։ Գիտեք, աղբորն ուզում էր սպաներ Եսավը, ոչ թե անդրանքությունը ծախելու համար, ուզում էր աղբորը սպաներ, որ իր օրհնությունը գողացել է։ Բայց եթե իրավաբանորեն վերցնես, եթե անդրանքության իրավունքը դու երթումով ծախել ես քո աղբորը, այդ անդրանքության օրհնությունն էլ է պատկանում քո աղբորը։ Դու քո բերանով, դու քո ուխտով, քո չգիտեմ պայմանով ասես, որ սրանցով դու անդրանիկն ես։ Թեկուզ առաջինը ես եմ ծնվել, բայց դու ես անդրանիկը։ Դրա համար Աստված թույլ տվեց, որ նես դասավորվի, որ անդրանիկության օրհնությունը էթա Հակոբին, ոչ թե Եսավին։ Որտեվ եթե անդրանիկության օրհնությունը էթար Եսավին, բայց Եսավը ինքն իր էության մարմնավոր էր, ինքն իր էությամբ անդրանիկը չէր։ Դարերի մեջ այդ անդրանիկության օրհնությունը կվերջանար։ Բայց Հակոբը մեկն էր, որ պահեց այդ օրհնությունը եւ փոխանցեց իր սերունդներին։ Ուրեմն 28-րդ գլուխ հենց առաջին համարից։ Իսահակը կանչեց Հակոբին, օրհնեց նրան եւ պատվիրեց ու ասեց. Նայեք, այն մարդիկ, որ անդրանիկությունը գնահատում են, այսօրվա մեր անդրանիկությունը մեր հոգևոր ժառանգությունն է, ժողովուրդ։ Եթե դու հոգևոր ժառանգությունդ, հոգևոր անդրանիկությունդ փոխես նյութական ինչ-որ բաների հետ, ես ասեմ, քո կյանքը գնալով անկում կապրի։ Քո սերունդները քեզանից ծնված երեխեքը մարմնավոր կդառնան։ Գնալով կմարի քո հոգևոր կյանքում, քո ամեն ինչը կմարի։ Դրա համար պիտի մենք մտածենք, մեր համար կարևորը հոգևորն է։ Մեր համար կարևորը, մեր ծառայությունը պիտի մեր աշխատանքից կարևոր դառնա մեր համար։ Եկեղեցի գալը մեր համար այն ամենալավ խնջույքի եթալուց կարևոր պիտի դառնա։ Այն ամենալավ հարսանիք եթալուց կարևոր պիտի դառնա։ Եկեղեցի գալը, Աստծուն պաշտելը, Տիգրանը շատ լավ ասեց, Աստծուն պաշտելը ամեն բանով, այո, պիտի առաջի տեղում լինի։ Եթե մենք գնանք նյութական հետևից, նյութական օրհնություն, մենք կորստենք հոգևորը, մենք Եսավից ոչ մի բանով չենք տարբերվի։ Հիշում եք, Եսավը աղբորը խի ներեց, մի քիչ հարստացավ աղբորը ներեց։ Իրան հետ էր պետք, որովհետև մի քիչ հիշում եք 400 հոգով եկել էր դիմավորելու աղբորը, ցույց տա, որ տես թեկուզ դու տարար իմ անդրանքությունը, բայց ես ինչ զորքով եմ ման գալի։ Տես 400 հոգի ես սուր հանդակ ունեմ իմ հետ։ Տես ես ինչ էր, դե օրնված էր, նյութական օրհնությունը օրնված էր, որովհետև բայց որ նայում ես Հակոբի պատրաստած ընծան, կարդում ես ինչ ընծա է տալի Եսավին, դա գիտես, դա ընծա չի, դա մի հատ ամբողջ տնտեսություն է։ Մի քանի հարյուրած սրանից, մի քանի հարյուրած սրանից, մի քանի հարյուրած սրանից, բայց դա Հակոբի ունեցվածքը չէր, Հակոբի ունեցվածքից մի բաժին ընծա էր, բայց Հակոբի համար առաջին օրհնությունն էր։ Ուստեղ որ կարդում ես, Իսահակը նորից օրհնում է Հակոբին։ Էլ Եսավի մասին գրված չի, որ իր հերը դրանից ինչ որ մի հատ օրհնություն ասեց Եսավին։ Մի հատ օրհնություն ասվեց, այն էլ թագավորի օրհնություն չէր, այն էլ իշխանի օրհնություն չէր, այն էլ գլուխ լինելու օրհնություն չէր, ուղղակի լավ ապրելու օրհնություն էր։ Լավ ապրել։ Ոնց որ այսօր աշխարհում շատ մարդիկ կան լավ ապրեն, բայց ընդհանրապես Աստծո հետ կապ չունենան։ Նորից օրհնում է 28 համարը։ Իսահակը կանչեց Հակոբին, օրհնեց նրան եւ նրան պատվիրեց ու ասեց. Քանանի աղջիկներից կին մի առ, ելիր դեպի Միջագետ քո մոր հոր Բաթուելի տունը գնա եւ նրան քո մորդ եղբորը Լաբանի աղջիկներից քեզ կին առ եւ ամենակարող Աստվածը քեզ օրհնե եւ քեզ աճեցնե եւ քեզ շատացնե ու շատ ժողովուրդների հայր լինես եւ քեզ Աբրահամի օրհնությունը տա քեզ
ու քեզանց հետո քո սերունդիդ, որպիսի ժառանգես քո պանդխտացած երկիրը, որ Աստված Աբրահամին տվեց։ Իսահակը ղրկեց Հակոբին, նրան դեպի Միջարգետ ուղարկելով Ասորի Բաթուելի տունը, որը Հակոբի ու Եսավի մոր Ռեբեկայի եղբայրն էր։ Նայեք, հետո Իսահակը երբ որ տեղյակ եղավ, որ իր տղեն Հակոբն առե, որտեվ գրված է Իսահակը ինչի համար էր սիրում Եսավին, խորտիկների համար, որսորդ էր, համով որսեր էր բերում, հորը սարքում էր։ Բայց հետո Իսահակն էլ հասկացավ, որ թեև Եսավը առաջինն է ծնվել, բայց անդրանքության իրավունքը պատկանում է Հակոբին։ Ինքը էությամբ այդ մարդն էր։ Նորից գրված է Ծննդոց 28-ի 10-ում, այս երկու օրհնությունները գրված է, որ Իսահակ իր հայրը օրհնեց։ Հետո նայում ենք, որ արդեն Ծննդոց 10-ում հենց անձամբ Աստված օրհնում է Հակոբին։ Դեռ մեկ, եթե դու ճիշտ ուղղության վրա ես քո հոգևոր կյանքը, դնում ես հոգևոր ես ապրում։ Օրհնություն, օրհնության վրա օրհնություն, օրհնության վրա օրհնություն, զորության վրա զորություն, փառքի վրա փառք, հավատքից հավատք, նոր խորություններ, խոսքի դուր կարա բացի Աստված քո համար, Աստված քեզ կարա հոգևոր սերունդ տա, Աստված կարա քո անունը մեծացնի, ոնց որ Աբրահամին ասեց, որովհետև դու ընտրել ես հոգևորը, որովհետև քո համար անդրանքությունը ճաշից առավել է, որովհետև քո համար Աստծուն ծառայելը քո ունեցվածքից առավել է, որովհետև քո համար հավիտենական բաները առավել է, քան ժամանակավոր բաները։ Աստված այս տեսակ մարդկանց միշտ օրհնում է։ Միշտ օրհնում է, օրհնված ես իր ներկայությունով, օրհնված ես իր զորությունով, օրհնված ես իր օծությունով, գիտեք ինչքան օրհնված ես, որ մարդիկ ծայրահեղ վիճակների մեջ են լինում, որ բժիշկները չեն կարող օգնեն, փողերը չեն կարող օգնեն, բարեկամները չեն կարող օրհնեն, զանգում են ասում են Սերոբ ջան, արի քո կարիքը ունենք։ Այդ դրանից մեծ ինչ օրհնություն կա, որ Աստված քեզ մարդկանց համար օրհնություն է դարձնում, լուծում է դարձնում մարդկանց համար։ Ուրեմն Ծննդոց 28-ի 10-րդ համարը։ Հակոբը Բերսաբեից ելավ դեպի Խարան գնաց։ Միտեղ հասավ ու գիշեր այնտեղ մնաց, որովհետև արևը մայր մտած էր եւ այնտեղի քարերից առավ ու իր գլխի տակը դրեց եւ այնտեղ պառկեց։ Մի երազ տեսավ։ Մի սանդուղք երկրի վրա դրված, որի գլուխը երկինք էր հասնում, եւ ահա Աստծո հրեշտակները ելնում եւ իջնում էին այդ սանդուղքի վրայով, եւ ահա Տերը կայնած էր նրա վրա ու ասեց. Գիտեք, Աստծո հրեշտակներն ասում են հլնում իջնում էին։ Գիտեք, Աստծո հրեշտակները ինչի համար էին երկիր հլնում իջնում։ Այդ մարդկանց համար։ Նույն գրված է, որ հրեշտակները ծառայում են անապատի մեջ Հիսուսին, որտեղ Հիսուսին, երբ որ Սատանան հաց էր առաջարկում, նույն Եսավի կարգավիճակի մեջ էր հայտնվել Հիսուսը, շատ սոված էր, 40 օր հետո։ Եսավը մենակ երևի այդ օրը հաց չէր կերել, կամ ուշ էր կերել, չգիտեմ, կամ մի քիչ շատ էր վազե օգնել էր։ Երբ որ եկավ առաջարկեց, երբ որ Աստծո որդի ես, ասա թող այս քարերը հաց դառնան։ Հիսուսն ինչ ասեց։ Ինքը հաց ուտելը չմերժեց, Սատանայի առաջարկը մերժեց։ Ասեց ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո բերանից դուրս եկած ամեն մի խոսքով։ Ինքը չասեց հացով չի ապրի մարդ։ Եթե մենք հոգևորն ենք ընտրում, չի նշանակում մենք նյութական օրհնության կարիք չունենք։ Ասում է, այս բաներն արա ձեր հայրը գիտի, որ դրանք ձեզ պետք են։ Ասում է, առաջ երկնքի արքայությունը խնդրեք, մնացածը կտրվի ձեզ։ Չի ասում, դու մենակ հոգևոր, Աստված գիտի, որ քեզ ուտել է պետք, որ քեզ հագնել է պետք, գիտի, որ երեխեքը մեծանում են, ծախսերն էլ հետն են մեծանում, գիտի, որ շատ հարցեր կա, գիտի, որ աշխատում ես, մեքենա է պետք, դրան գիտի, բայց երբ որ դա դառնում է առաջնային քո համար, մնացած բոլոր բաները կորցնում ես։ Բայց երբ որ մնում է քո համար առաջնային Աստված ու իր արքայությունը, իր գործը, դրանք հետը տալիս է Աստված։ Եվ ահա Տերը կայնեց նրա վրա ու ասեց. Ես եմ Եհովան, քո հորդ Աբրահամի Աստվածը ու Իսահակի Աստվածը։ Այդ երկիրը, որի վրա դու կպարկես, քեզ ու քո սերունդիդ պիտի տամ։
Եվ քու սերունդդ երկրի ավազի չափ շատ պիտի լինի։ Եվ դեպի արևելք, եւ արևմուտք, եւ դեպի հյուսիս ու դեպի հարավ պիտի տարածվես։ Տեսեք օրհնություն, որը վերաբերում էր ամբողջ աշխարհին։ Ասա որ ամբողջ աշխարհում եկեղեցիներ, Քրիստոս եկեղեցիներ, այս օրհնությունն է, որ հասել է մեր օրերը։ Այս օրհնությունն է։ Ահա ես քեզ հետ եմ ամեն ուր որ երթաս եւ քեզ պիտի պահեմ եւ քեզ այս երկիրը պիտի դարձնեմ, քանզի մինչեւ որ իմ քեզի ըսածս չանեմ, քեզ պիտի չթողեմ։ Դες ինչ ասում, ես այնքան պիտի անեմ, մինչև իմ խոսքերը կատարվի քո վրա։ Օրհնություն։ Հետո նայում ես Հակոբի կյանքը, նորից հետ գալ, որ Լաբանի մոտից հետ էր գալի, հրեշտակի հանդիպեց։ Մի հատ նոր օրհնություն եկավ իր վրա։ Հիշում եք, նույն բանը Աբրահամի համար գրված է։ Երբ որ Աբրահամը Մելքիսեդեկին 10-րդ տվեց, գրված ասում է նա օրհնություն ժառանգեց Մելքիսեդեկից։ Ասում է օրհնությունը ժառանգեց նա, որ արդեն խոստումներն ուներ։ Աստված իր օրհնությունից բացի մի հատ ուրիշ օրհնություն տվեց։ Երբ որ Աստված Սողոմոնին օրհնեց, ինչ ասեց։ Իմաստություն ուզեց։ Ասեց ճիշտ բան ուզեցիր, քանի որ դու իմաստություն ուզեցիր։ Իմաստություն ուզում էր նրա համար ոչ թե ուղղակի լավ զգալու համար, այլ որ երկիրը ճիշտ կառավարեր, խավարը լույսից ջոկեր, որտեղ ասեն մի հատ ժողովրդի վրա դրել, որ ավազից շատ են, ես չի հերիքում, խելքը չէր հերիքում, իմաստություն չէր հերիքում, մի ամբողջ ազգ պիտի կառավարեր։ Տերն ասեց, քանի որ ճիշտ բան ուզեցիր, իմաստություն ուզեցիր, ես քեզ հարստություն էլ կտամ, ես քեզ փառք էլ կտամ, չգիտեմ երկար օրեր կտամ, քո թշնամիները քեզ խոնարհություն էլ կանեն, ամեն ինչ տվեց հետը, որովհետև ընտրեց հոգևորը, որովհետև ընտրեց կարևորը։ Մյուս օրհնության ժամանակ արդեն Աստված անունն էր փոխել, ասեց քո անունը այսուհետև Հակոբ չասի, որովհետև այն որ հիմա դու արեցիր, այն որ դու տես կպել ես ասուն, բաց չէր թողում, ասում եմ չեմ թողի մինչև չօրհնես։ Հո Աստված գրված է, չէ՞, մինչև առավոտ գոտե մարտում էր։ Հրեշտակի հետ էր, թե Աստծո հետ էր, թե Աստված էր հրեշտակի կերպարանքով, չգիտեմ։ Բայց ասում է Աստծուն դուր էր գալի։ Հո իրանք հավասար ուժերի տեր չէին։ Այն տեսել եք, որ հերը երեխու հետ գյուլ աշակպնում։ Իրան դուր է գալի, որ տղեն սենց ուզում է հաղթի բան, հո հերն ու տղեն նույն հավասար ուժերը չունեն։ Կամ փոքր տղու հետ ձեռի ուժ է կպնում, սենց թողում է, որ դնի իրան լավ զգա։ Նե չէ որ պապային հաղթեց։ Այդ այնց իրավիճակ էր։ Բայց դուր էր գալի, որ մինչև վերջ կրվեց, ասում էր չեմ թողի մինչև չօրհնես։ Երբ որ օրհնեց, ասեց սրանց տո քո անունը Հակոբ չլինի, այլ Իսրայել լինի։ Որովհետև այն ինչ որ դու հիմա արեցիր, ավելին է, քան այն որ դու քո եղբոր աղբոր գարշապարը բռնել էիր։ Փառք Աստծուն։ Երանի միշտ մնանք ճիշտ ճանապարհի վրա։ Հիսուսն ասում էր ես եմ ճանապարհը, ճշմարտությունը, կյանքը։ Եթե իր հետ ես, Աստծո բոլոր օրհնությունները քոնն են։ Եթե իր հետ չես, կերազես, տենց երազրով էլ կյանքդ կվերջանա, ոչ մի բան էլ չես ասնի։ Լավ, անցնենք նոր կտակարան։ Մեկ ուտեղ էլ նոր կտականից կարդանք ու վերջացնենք։ Ուրեմն Հռոմեացիների 8-րդ գլուխ։ Հենց առաջի համարից։ Իսկ առ դատապարտություն չկա Քրիստոս Հիսուսով եղողների համար, որոնք, տեսեք ինչ է գրված, որոնք մարմնավորապես չեն վարվում, քանզի Քրիստոս Հիսուսով կյանքի հոգու օրենքը ինձ ազատեց մեղքի եւ մահվան օրենքից, որովհետեւ այն որ օրենքի համար անկարելի էր, որովհետեւ տկար էր մարմնի պատճառով։ Գիտեք, օրենք ասում է, օրենքը արդար էր, օրենքը բարի էր, օրենքը սուրբ էր, բայց չէին կարող պահեն։ Ասում են ինչ որ բարի է իմ համար մահա դառը, քավ լիցի։ Խի օրենքը չէին կարողանում պահել, որովհետև մարմինը տկար էր։ Որովհետև դարերով մարմինը առաջի տեղում էր եղել Իսրայելի համար, հոգին երկրորդ տեղում։ Դրա համար ի վիճակի չէին օրենքը պահելու։ Իսկ շարունակության մեջ լուծումը տալիս է։ Աստված իր որդին ուղարկելով, տեսեք,
մեղանչական մարմնի նմանությունով եւ մեղքի համար դատապարտեց մեղքը այդ մարմնի մեջ, որպեսզի օրենքի արդարությունը կատարվի մեր մեջ, քանի որ մարմնավորապես չենք քայլում, ապա հոգևորապես։ Հիսուսի արած անգամ իրականադառնում մեր համար, երբ որ մենք մարմնավորապես չենք ապրում, այլ հոգևորապես։ Գրված է, ոնց որ գրված ասում է, առանց հավատքի անհնարին Աստծուն հաճել լինել, նույն ձև գրված է, նրանք որ մարմնով են, անհնարին Աստծուն հաճել լինեն։ Խո այս մարմնի մասին չի խոսում։ Եղի որ մեկս մարմնով չենք։ Բայց ինչ մարմնի նկատի ունի։ Նրանք որ մարմնավորապես են ապրում, որոնց ցանկությունները մարմնավոր են, որոնց արժեքները մարմնավոր են, որոնց ձգտումները մարմնավոր են, որոնց ամեն ինչ մարմնավոր, ասում է, անհնարին է, որ դա հաճել լինի Աստծուն։ Քանզի մարմնավոր եղողները մարմնի բաները կմտածեն եւ հոգեվոր եղողները հոգու բաները։ Որովհետեւ մարմնի խորհուրդը մահ է, իսկ հոգու խորհուրդը կյանք եւ խաղաղություն։ Քանզի մարմնավոր խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է, որովհետեւ Աստծո օրենքին չի հնազանդվում եւ չի էլ կարող, որովհետեւ մարմնով եղողները չեն կարող Աստծուն հաճել լինել։ Բայց դուք մարմնով չեք, հապա հոգով։ Եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակված է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չէ։ Եթե Քրիստոսը մեր մեջ է, ապա մարմինը մեռած է մեղքի համար եւ հոգին կենթանի արդարության համար։ Մի բան, որ պիտի ցույց տանք մենք, որ Քրիստոսը մեր մեջ է, որ այս մարմինը մեղքի համար մեռած լինի։ Որ այս մարմինը էլ մեղքի համար անընդունակ լինի։ Հիշում եք Պողոսը գրում է նույն 7-րդ գլխում։ Ասում է մտքով Աստծո օրենքին եմ ծառայում, մարմնով մեղքի օրենքին։ Ասում է ինչ որ ուզում եմ անեմ, դրա հակառակն եմ անում, որովհետև ասում է մտքով ես Աստծո օրենքն եմ մեջ, բայց իմ անդամների մեջ, մարմնի մեջ մի հատ ուրիշ օրենք եմ տենում, որ մարմնը հոգու օրենքին եմ պատերազմը։ Այսինքն երկու հակասությունները մեր մեջ են։ Գրված ասում է մարմինը հոգուն է հակառակ, հոգինը մարմնին։ Հիմա դա քո մեջ է երկուսն էլ։ Որը կսնես, նա էլ քո մեջ կմեծանա ու կուժեղանա։ Մարմինը կսնես, գրված ասա մարմնի մեջ սերմանողները մարմնից ապականություն պիտի հնձեն, հոգու մեջ սերմանողները հոգուց կյանք ու խաղաղություն։ Հիմա մենք որովհետև մենք տուն, ասենք ինտերնետից ենք օգտվում, հեռուստացույցից ենք օգտվում, չգիտեմ, հավաքվում ենք իրար հետ։ Հիմա դու ուշադիր եղի, ինչ ես ցանում քո կյանքում։ Եթե դու քո կյանքում այն նյութերը, որ մենք նայում ենք, մի հատ նայի հոգևորա թե մարմնավորա։ Եթե դու մարմնավորն ես ցանում քո մեջ, դու պիտի ապականություն հնձես, խոսքն է ասում։ Եթե դու քո մեջ ցանում ես հոգևորները, կյանք ու խաղաղություն պիտի հնձես։ Քո մեջ պիտի շատանա կյանքը ու խաղաղությունը։ Քո ձեռն է։ Այսօր գիտեք, մանավանդ ինտերնետը շատ հայտնի է դառել, շատ կարևոր է դառել, անգամ աշխատանքներն արդեն ինտերնետով են։ Ինտերնետը հեռուստացույցից ինչով է տարբերվում։ Հեռուստացույցը իր հաղորդումներ ունի, դու կամ կնայես կամ չես նայի։ Բայց ինտերնետը դու ես ընտրում ինչ նայես։ Դրա համար լավ կլինի ընտրենք հոգևորը։ Եթե մենք մարմնավոր բաներն ենք նայում, եթե ես շաբաթը 6 օր ինտերնետով սխալ բաներ նայեմ ու 7-րդ օրը գալիս եմ եկեղեցի։ Ինչ է մտածում եք, յուղը պիտի թափի ինձանից։ Սենց խոսամ մարդիկ սենց շարժվեն, սիրեն, չէ՞, սենց շարժվեն ներկայությունից։ Մի հատ հոգու ալիք կա, չգիտեմ, զորություն, խոսքը զորությունով դուրս գա։ Պիտի խոսաս, ասում եմ, ձայն տվող պղնձի նման։ Ծնծղայի նման, որի մեջ կյանք չկա։ Բայց երբ որ տունդ դու քո ծածու կյանքի մեջ հոգու մեջ ես ցանում, դա Աստված հայտնապես քեզ տալիս է երևացող կյանքի մեջ։ Այսինքն հիմա դու երևացող կյանքի մեջ ինչ որ ունես, հիմա քո իրականություն ինչ որ կա, ցույց է տալի դու ծածուկի մեջ ինչով ես զբաղվում։ Եթե ներկայության դեֆիցիտ է մոտդ, եթե զորության դեֆիցիտ է, եթե օծության դեֆիցիտ է, եթե հավատքի դեֆիցիտ է, չգիտեմ, հայտնության դեֆիցիտ է, խոսքի դեֆիցիտ է, շատ եմ լսել, ասում եմ, ուզում եմ խոսամ, ախպեր, չգիտեմ ինչ խոսամ։ Դες բան չկա, ժողովուրդ։ Խոսք, Աստվածաշունչ կարդացողը միշտ ասելու բան ունի։ Միշտ ինքը խոսալու թեմա ունի։ Կարող է պահի տակ լինի, որ մի հատ խոսք մոռանաս չհիշես, դա ուրիշ է։
Բայց որ խոսալու բան չունես, նշանակում է խոսք չունես։ Որտեվ սիրտը ավելցուկից է խոսում։ Եթե մի տեղը լցված է, բաժակը լիքն է, պետք է երևա։ Ոնց որ Դավիթն ասում է Տերն իմ գլուխը օծել է յուղով ու իմ բաժակը խիստ լեցուն է արել։ Այդ խի Դավիթի բաժակը խիստ լեցուն էր, բայց Սավուղինը լեցուն չէր։ Որտեվ Դավիթը երկրպագում էր Աստծուն։ Որտեվ Դավիթը սիրում էր Աստծուն, որտեվ Դավիթն ասում է ինչքան եմ սիրում տան Տիրոջ տան մեջ լինելը, ինչքան եմ սիրում տոնախմբող ամբոխի հետ գնամ Տիրոջ տունը։ Իսկ Սավուղը ինչ էր անում։ Սավուղը Եսավի նման, Եսավը 400 հոգով էր ման գալի, Սավուղը 600 հոգով։ Իր ուսիլենին մի քիչ ավելի շատ էր, թագավոր էր դե։ Այդ այնց վերջում մեռա 600 հոգին չկարողացան պաշտպանեն։ Բայց Դավիթը մնաց, Դավիթը թագավորեց, Դավիթի սերունդը մենք ենք հոգևորապես, Դավիթի օրհնությունները մեր վրա է եկել։ Ամեն։ Նրանք, որ հոգևորն են ընտրում, նրանց սերունդը երկար է լինում։ Ասում ապրեցի մեծացա, արդարին չտեսա հացմուրալ եւ ոչ էլ նրա որդուն, որտեւ արդարի սերունդը պիտի օրհնված լինի։ Ուրեմն Գաղատացի 4-րդ գլուխ 4-րդ գլուխ Եթե ուշադիր կարդացել եք Գաղատացիս գիրքը, լրիվ դրա մասին է խոսում։ Պողոսն ասում է հոգևոր սկսեցիք, մարմնավոր վերջացնում եք։ Որովհետև ասում է Հիսուսին, ձեր մեջ ասում է ես անենց եմ ներկայացրել Հիսուսին, ոնց որ աշկերի առաջ կնկարես Հիսուսին։ Աշկերի առաջ նկարագրված։ Ասում է ես տես ձեզ Հիսուսին ներկայացրել եմ։ Հիսուսով ծնեցի ձեզ։ Բայց մեկ էլ գալիս են ասում են պիտի թլփատություն անեք, չգիտեմ, պիտի Մովսեսի օրենքը պահեք։ Ու ընդ մի հատ բան է հարցնում։ Ասում եմ մի բան ուզում եմ ձեզանից սովորեմ, Պողոսն ասում, մի քիչ դե հեգնանքով ասում։ Ասում եմ դուք որ հոգին ստացաք, օրենքի գործերից ստացաք հոգին, թե հավատքի լսելուց։ Հավատքի լսելուց։ Ասում Աբրահամը երկու որդի ուներ, մեկը մարմնի կողմից էր Իսմայելը, մյուսը հոգու կողմից էր Իսահակը։ Ասում նա որ մարմնի կողմից էր, ասում հիմիկվա Երուսաղեմն է ու նրա մեջ ապրողները որ մինչև հիմա ծառայեն, որտեղ մարմինը միշտ ծառայա, մարմինը միշտ մեղքի գերության մեջ է ապրում։ Մի հատ բան ասեմ ժողովուրդ, եթե մեղ կա կյանքումդ ու դա գերություն է քո կյանքում երկար տարիներ ու չես կարող ազատվես, ես ասեմ, ընթացքդ մարմնավոր ընթացք է։ Որտեղ հոգևոր ընթացք ունեցողին մեղքը չի կարող բռնի, չի կարող ուղակի։ Տեսել եք որ մագնիսը հակառակ ես դնում իրարից հեռանում են։ Բայց որ հակառակում ես դնում քաշում են իրար վրա։ Այդ այնց երբ որ դու հոգևոր ես մեղքը չի կարող քեզ բռնի։ Ասում Աստծուն ճանաչելով Աստծո պես չփառավորեցին եւ Աստծո պես շնորհակալ չեղան, դրա համար Աստված մատնեց նրանց աննարք կրքերի։ Աննարք կրքերը ում բռնեցին։ Այսօր աննարք կրքերը որ ազգերին են բռնել։ Այն ազգերը, որոնք Քրիստոսին մերժել են, թեկուզ անունով քրիստոնյա են։ Մարմնավոր քրիստոնեություն են ապրում։ Որտեվ կարևորը նյութական հարստությունն է, որ ամբողջ Եվրոպան ապահով ապրում է նյութապես, բայց մեղքի գերության մեջ։ Այն ամենափիս մեղքերը դուրս է գալի Եվրոպայից, դուրս է գալի Ամերիկայից ու շատ քրիստոնյա երկրներից, որովհետև նրանք մարմնավորապես են Քրիստոսին ապրում, ոչ թե հոգևորապես։ Բայց ժամանակին այդ երկրներում հզոր արթնություններ ա եղել։ Այդ այնց մեր կյանքն է։ Բողոքական շարժումը ինչից սկսեց։ Մարտին Լյութերը ինչ հասկացավ։ Հասկացավ, որ արդարը հավատքով պիտի ապրի։ Ոչ ինդուգելցիաներով, ոչ չգիտեմ աստիճանները չոքեչոք հլնելով, երբ որ հասկացավ, որ հոգևորը հայվատքով հայտնությունը, որ սա պիտի ապրես, այս մեր շարժումը սկսեց, որ մենք հիմա կանք։ Բայց եթե մենք էլ մեր ընթացքը փոխենք մարմնավոր, Աստված մեզանից մի հատ ուրիշ հոգևոր շարժ կսկսի։ Որտեվ Աստված, երբ որ տեմա մի բան արդեն մարմնավոր է, դա մեռնում է, վերջ։ Դա գնում է լճացման, դա գնում է մեղքի, դա գնում է մահվան։ Ոնց որ ասեց, իմ հոգին չմնա մարդկանց վրա, որտեվ մարդիկ մարմին են։ 5:13-ն կարդանք ու աղոթենք։ Որովհետև դուք ազատության եք կանչվել եղբայրներ, միայն թե ձեր ազատությունը մարմնի ցանկությունների պատճառ չլինի։ Տեսեք ինչ է ասում։ Այսօր որ աշխարհը եթե ուշադիր լինեք, աշխարհը ինչ ուղղությամբ է եթում։
մարմնի ազատություն։ Եթե ուշադրենք, մարդիկ մանրից բացում են իրանց, մերկությունները բացում են, ինչ կա են գրասմա հիմար իրա սրտի մեջ եղած լրիվ կհայտնի, բացում է, որ աշխարհ իրան բացում է, նայ մեզ լրիվ շեշտը դրված արտաքինի վրա, լրիվ արտաքինի վրա, ոնց որ Եսավի անունը դրեցին արտաքինի հետ համեմատ։ Հիմա այս մարդը մեղավոր է, որ ուզում է խմի, մեղավոր է, որ ուզում է, չգիտեմ, այս ինչ հաճույքներից օգտվի։ Այո, մեղավոր է։ Հիսուսն ասում է, եթե չճանաչեք, որ ես եմ, ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Որտեվ բոլոր օրենք այս մեկ խոսքի մեջ է պարունակում քո ընկերոջը սիրի քո անձի պես։ Ապա եթե իրար կծեք եւ ուտեք, զգույշ եղեք, որ չլինի իրար սպառեք։ Միայն թե այս կասեմ, հոգով գնացեք ու մարմնի ցանկությունը պիտի չկատարեք, որովհետեւ մարմինը ցանկանում է հոգուն հակառակ, հոգին ցանկանում է մարմնին հակառակ, եւ սրանք իրար հակառակ են, որ չլինի թե ինչ որ ուզենք, այն անենք։ Բայց եթե հոգիից առաջնորդվենք, օրենքի տակ չենք։ Եվ ստեղ ասում եմ մարմնի գործերը եւ հոգու գործերը, վերջում խոսքը եզրափակում է սրանով. հոգով ապրենք, հոգու համեմատ վարվենք, սնապարզ չլինենք, մեկս մեկի գրգռելով եւ իրար վրա նախանձելով։ Էդ է լուծումը։ Ասում է նա որ Քրիստոսին է, թող իր մարմինը խաչը հանի։ Այդ խաչը հանելով չենք է թալու մեզի մեղենք փետերի վրա։ Ինչ է նշանակում։ Խաչը հանես, խաչված ես մի բանի համար։ Խաչված անընդունակ է, ձեռնն էլ է մեղած, ոտն էլ է մեղած։ Կն դու անընդունակ ես մեղ գործելու համար։ Դու մեռած ես։ Ոնց որ Պողոսն է ասում, ես աշխարհը իմ համար եմ մեռած, ես էլ աշխարհի համար եմ մեռած։ Այդ Աստծո ուզած հոգևոր կյանքը։ Եթե հոգևոր ապրենք, Աբրահամի նման, Հակոբի նման օրհնություն կգա քո վրա ու Աստծո ուզած օրհնությունը։ Եթե մարմնավոր ապրենք, մենք ենք ընտրում ժողովուրդ։ Եթե մարմնավոր ապրենք, մեր հոգևոր կյանքը եթալով կմահանա։ Մեր ընտանիքներից գնալով Աստծո ներկայությունը կքչանա։ Գնալով մեր ընտանիքներից աղոթքը կվերջանա։ Գնալով մեր ընտանիքներից հոգևոր թեմաները կվերջանան։ Գնալով մենք կդառնանք լրիվ նյութական ու տես կմեռնենք ու երկինք չենք եթա։ Բայց եթե հոգևոր ապրենք, դժվարությունով հետ մեկտեղ, Աստծո բոլոր օրհնությունները գալու է քո վրա։ Ասում նա որ իր որդուն չի խնայի քո համար, նրա հետ ամեն բաները կշնորհի քեզ։ Ամեն։ Աստված օրհնի։ Բերեք ընտրենք, ես գիտեմ, որ մենք այն ժողովուրդն ենք, որ ընտրել ենք հոգևոր կյանքը, բայց հոգևոր ապրենք, հոգևոր ճանապարհի մեջ մնանք ու հոգևոր արժեքներ ունենք մեր ներսում։ Ամեն։